Հիմանակ որ ներազգային խորհուրդը 2004-ին պաշտոնապես հայտարարել է, որ կատարվեցավ հայերու դեմ ցեղասպանությունը Արևմտյան Հայաստանի տարածքում 1894-ին մինչև 1923 երեքդար թուրքական կառավարության գողմ է։ Ինչ կնշանակի։ Կնշանակի, որ հայության համար ցեղասպանությունը չսկսավ մինակ և մինակ 1915-ը։ Ինչու համար Աբդուլհամիդի ժամանակը և Ադանայի ժամանակը չէի ընդունված, ինչև հիմա գույնա, պաշտոնապես մեր կատարված, նրանց հետ կատարված ցեղասպանության ժամկետի մեջ։ Ինչու՞։ Հադորաբար մենք պաշտոնապես հայտարարությունը ներենք դեկտեմբերի 17-ը 2004։ Շնորհակալություն ենք մեր ազատամարտիկներու ուշացանից։ Ինչ կկատարվի այսօր, որ մինակ Մարսելյայն մեջ գտնվի Արցախյան պատերազմի ազատամարտիկներու ուշացանը։ Ասենք թե ուրիշ դեղ չի գա։ Անշուշտ ինչու գա մասնավորապես Մարսելյա, որովհետև ուղղակի մի քանի Մարսելյայի գամավորները, եկած գամավորները մասնակցեցին Արցախյան պատերազմին։ Բայց իրականության մեկը մյուսին հետ կապ կա, բայց ընդհանրապես պետք է հայության ունենար տարբեր տեղերը մեր ազատամարտիկներու հետ կապված ուշարձանը։ Պետք է իմանաք, որ մասնավոր պայմանները չի ստացեցիք պատերազմեն հետո մեր ազատամարտիկները ուժելու, միավորելու, ասենք թե բավական հոգեկան ծանրությունը ստացել են պատերազմեն հետո։ Ադալ պետք է աշխի արդեք, այս ոչինչ, պինդ են, ազատամարտիկները ուժեղ են, դիմացել են և արդեն 30 տարի անցած։ Մեզի համար, մանավանդ ազատագրական բանակի համար, շատ-շատ կարևոր է, որ մեր Մարսելյա մենք ունենանք մեր ազատամարտիկներու հետ կապված մեկատ ուշացան։ Մեզի անցնենք Կիլիգյո հետ կապված ուշացան։ Այսեք իշկան դակրքիրը։ Ադուշարսանը հայկական լեգիոնին է դուղագի գաբունը։ Հայկական լեգիոնը մի ստեղզված հայկական պանակ մնը ոժանտակված Ֆրանսիայի կողմը, որպեսի ազատակրենք ոչ մինակ Կիլիգիա, ազատակրենք ամբողջ Արևմտյան Հայաստանը։ Նայեցեք ինչ գրված է, մտել են Արարա, Պալեստինը, սեպտեմբերի 1918-ը, ասենք թե, մինչև որ գան, մինչև որ գրվեն
մինչև որ ազատագրեն, մի քանի ամիս անցել են, իմացեք, որ նույն ժամանակ եւ այդ ուզեմ նշեմ, Երևանի կառավարությունը Բաթումի տաշնագիրը կստորագրեր թուրքերուն։ Ադալ գխնդրեմ, որ ուշադիր լինեք, որովհետեւ խնդիր կա, եթե մենք մեր բանակը որպես ազգային բանակ հայկական լեգիոն գազադակրեք Կիլիգիա, եթե նույն ժամանակ Երևանի կառավարությունը Բաթումի նստած կստորագրեր պայմանագիր թուրքերուն, խնդիր կա, ագացություն կա նպատակներուն համար։ Այդոր համար մեր վիճակը ատկան է, բայց մենք ունեցել ենք ատ լեգիոնը։ Ատ լեգիոնը նորեն գսեմ և նորեն գնշեմ, ստեղծեցին որպես Հայաստանի ազգային բանակի գորիս և շատ մեծ նշանակություն ունի, ինչու, որովհետև Արցախի ազատամարտիկները, նույնիսկ ասալայի դղաները, ամեն մեկի գաբունին ատ լեգիոնի հոգին է, ատ գամավորներու հոգին է։ Այստեղ պետք է նշեք գամավորական հոգին, որ ատ գամավորական հոգինն է, որ մեզի կփրկե մեր վերջին վարգյանը և մենք վտանգին մեջ կլինենք։ Ատ գամավորական հոգին ամեն մեկը ունի իր մեջ այստեղ ներկա, ես գիտեմ, ես սեզի լավ գճանշնամ, բայց պատրաստ եք ատ գամավորական հոգին նվիրել, եթե անգարս արժե, կարժե նվիրելու։ Եթե չեք հզգալ, որ չի արժե նվիրելու ատ գամավորական հոգին, դուք սուս կմնաք։ Ես սեզի լավ գճանշնամ, որովհետև մենք հայերս ապրում ենք նույն քաղաքներով և նույնիսկ կսեն նույն հոգիով։ Շնորհակալություն, և հիմա անցնենք մեր նիստում։ Շնորհակալություն։